Սպասելի։ Առաստաղ անհարթ է։ Այս անկյունները ուղղելու ենք։ Ավելի քան 2 միլիոն դոլար արժողությամբ մանկապարտեզ է կառուցվում Սպիտակի Լեռնավան գյուղում, ամբողջությամբ պետական բյուջեի ֆինանսավորմամբ։ Մանկապարտեզը նախատեսված է 144 սանի համար։ Պետական բյուջեի ֆինանսավորմամբ հատկացվելու է նաև մանկապարտեզի գործունեության համար անհրաժեշտ ամբողջ տեխնիկան և գույքը։ Սա հերթական վառ օրինակն է, թե ինչպես մեր երեխաները խարխուլ քարուքանդ մանկապարտեզներից տեղափոխվելու են նոր, ժամանակակից և հարմարավետ մանկապարտեզ։ Ո՞ւր եք հասել։ Աղա հրապարակն է, կարուսելներ են տեղադրում։ Ապաստարանը համարյա վերջացրած է։ Ավարտի երբ է պայմանագրով։ 25-ի 4-րդ եռամսյակի վերջ, այսինքն հմի էլ։ Հմին։ Բայց չեք հասցնում վերջացնեք։ Ասած եղանակ է երևի մի քիչ կապված, փորձենք հասցնել։ Տեմպ տվեք, տեմպով արեք, շատ մի խախտեք ժամկետները։ Կահույքը կա, տեղադրենք։ Այսինքն գույքը տրամադրված է։ Այստեղ բաժանարար պետք է, չէ՞, դրվի բաների վրա։ Արևային համակարգներն են։ Նորմալ է, ընդհանուր որակից գոհ ենք։ Դե առաստաղները ուշադիր եղեք, մի քիչ անհարթություն։ Դե աշխատանքներ կա, որ պիտի անպայման արվի։ Ե՞րբ եք ավարտում։ Ե՞րբ եք տալիս մեզ օր։ Ինձ մինչև ամսվա կեսերը կտամ։ Լրիվ արդեն նախորդ վիճակում պատրաստի։ Լավ, բարի, համեցեք։ Պայմանավորվեցինք։